Փետրվարի 27-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այցով կմեկնի Իրանի Իսլամական Հանրապետություն, ինչ հարցեր են քննարկվելու վարչապետի պաշտոնական առաջին այցի ժամանակ եւ ինչ առաջնահերթություններ են ընդգծվելու։ Երկում ձևաչափով մեր համագործակցությունը բավական կարևոր պետք է լինի երկու երկրների ղեկավարների համար, մասնավորապես քաղաքական հարցերի, քաղաքական օրակարգի հստակեցում կարծում եմ կլինի, հաշվի առնելով Հայաստանի տեղի ունեցած հեղափոխությունը։ Իրանագետի խոսքով վերջին 5 տարիների ընթացքում Հայաստան-Իրան հարաբերությունների մեջ առաջնահերթություն է տրվել տնտեսական հարաբերություններին եւ քաղաքական հարաբերությունները որոշ չափով օրակարգից դուրս են մնացել։ Արման Նավասարդյանի եւ Արմեն Իսրայելյանի խոսքերով այս պարագայում էլ տնտեսական հարաբերություններում Հայաստանը լուրջ հաջողություն չի արձանագրել։ Ցավոք սրտի նաեւ տնտեսական ոլորտում էլ մեծ խոշորամասշտաբ ծրագրեր տեղի ունեցան եւ մեր առևտրաշրջանառությունն էլ այսպես շեշտակի աճ չարձանագրեց։ Այս կան տարիներ այն բարձության վրա չի եղել, որ անհրաժեշտ են մեր հարաբերությունները։ Չնայած ասում եմ, որ քաղաքական հարաբերությունները ավելի բարձր մակարդակի վրա են, քան տնտեսական հարաբերությունները, բայց ոչ նա է բարձության վրա, ոչ էլ նա է բարձության վրա։ Էներգետիկա, տրանսպորտ, արդյունաբերություն եւ զբոսաշրջություն։ Հայաստանի կառավարությունը պետք է ուշադրություն դարձնի հատկապես այս ոլորտներում գործակցությանը։ Հայաստանին հետաքրքիր է նաեւ Իրանի պաշտոնական դիրքորոշումը Արցախի հարցի վերաբերյալ։ Ըստ իրանագետի, պետք է որոշակի հստակեցում լինի Արցախի հարցում Իրանի դիրքորոշման մեջ։ Ցավոք սրտի վերջին շրջանում, այսինքն պարբերաբար դրա վերաբերյալ միշտ Իրանի տարբեր, այսպես ոչ թե պաշտոնյաներ, այլ հոգևորականներ, տարբեր գործիչներ, պատգամավորներ ժամանակ առ ժամանակ այնպիսի հայտարարություններ են հնչեցնում, որոնք որ մեզ համար խնդրահարույց է։ Իհարկե դրանք հետագայում հերքվում են արգոս նախարարության կողմից Իրանի։ Իրանին մասնավորապես հետաքրքրում է Հայաստանի դիրքորոշումը ամերիկյան պարժամիջոցների նկատմամբ։ Ամերիկացիները այսպես թե այնպես մոտենում են որոշ ըմբռնումով այդ հարցին։ Եվ անգամ Բոլտոնը, մենք իրենց ասին, Բոլտոնը եկավ եւ չասեց, որ դուք պետք է փակեք հարաբերությունները Իրանի հետ, բայց կարող է դրությունը, քաղաքականությունը այնպեսի բան է, որ կարող է ամեն օրը փոխվել։ Հայաստանը պետք է Իրանի եւ ԱՄՆ-ի միջև կապող օղակ լինի, ինչպես նաեւ Իրանի եւ ԵԱՏՄ շուկայի միջև։ Արման Նավասարդյանը ընդգծեց, որ Իրանը դժգոհ է հյուսիսարավ ավտոճանապարհի կառուցման դանդաղ ընթացքից։ Մայրուղու Արտաշատ Մեղրի հատվածում ըստ նրա ոչ մի աշխատանք չի կատարվել, իսկ ճանապարհի կառուցումը կարևոր է, որպեսզի երկրում տնտեսական բում ստեղծվի։ Արթուր Հակոբյան, Սամվել Արամյան, Էպիկենտրոն։